Եվրամիության պաշտոնյաները, ինչպես որ սպասվում է, Սանկտ Պետերբուրգում նախանշված գագաթաժողովի ժամանակ ճնշումներ են գործադրելու Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նկատմամբ Սիրիայի հարցում առավել կոշտ դիրքորոշում ստանձնելու համար։ Կառույցի անդամ պետությունների ղեկավարները ցանկանում են, որ պաշտոնական Մոսկվան պահանջի իր դաշնակցից, որպեսզի սիրիական բոլոր քաղաքներից դուրս բերվի ծանր հրետանին և ամբողջապես կյանքի կոչվի ՄԱԿ-ի և Արաբական երկրների լիգայի բանագնաց Քոֆի Անանի առաջադրած խաղաղության ծրագիրը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ Ռուսաստանն ու Չինաստանն իրենց հերթին հրաժարվում են դատապարտել Սիրիայի նախագահ Բաշար Ասադին և պահանջել նրա հրաժարականը։ Օրերս Բաշար Ասադը ելույթ ունենալով խորհրդարանի առջև հերքել էր արևմուտքի այն մեղադրանքները, թե իրեն հարող ուժերը կապ ունեն Հաուլա քաղաքում իրականացված սպանդի հետ, ինչի հետևանքով ավելի քան 100 մարդ էր սպանվել։ Նախագահի խոսքով Սիրիայի պառակտման պատճառը արտաքին միջամտությունն է նրա ներքին գործերին։